Հետաքրքիր բան է ճակատագիր ասվածը։ Տարիներ անց, երբ ետ ես նայում քո անցած ուղուն, թվում է, թե ինքդ ես ընտրել այդ ճանապարհը, բայց արվեստագետի դեպքում մեծավ մասամբ ինքը նախախնամությունն է խառնվում եւ առաջնորդում քեզ դեպի լույսի, գեղեցկության ու կախարդանքի աշխարհը։ Կարևոր է անշեղ քայլես այդ ուղիով եւ հավատարիմ մնաս ինքդ քեզ, քո էությանը, քո հոգուն ու քո բնազդին, իսկական արվեստին։ Նկարիչները ի ծնե ի բնե իսկապես տեղի ունենում։ Եթե ապ ու պապերի այդ երանության մեջ այդ գեղեցիկը տեսնելու ինչ-որ կարողություն հայտնվել է, բայց երբևիցե չի արտահայտվել ինչ-որ ձևով, հանկարծ ու չգիտեմ տեղը կապ չունի, թե որտեղ կծնվի, ծնվում է այն տեսակը, որը այդ արդեն իրեն մեջ կրում է, արարելու, նկարելու այդ կարողությունը իրեն մեջ կրում է, եւ դա հենց այնպես բնազդով ի հայտ է գալիս, բառից բուն իմաստով բնազդով։ Ինքը նկարում է, ինքը տեղյակ չի, թե ինչ է, եւ հանկարծ այդ գունային տեսակները, գծերը իրեն ընկալում են եւ իրեն մեջ ներարկվում է այն զգացականը, որը ոչ մեկը իզորու չի մարդու մեջ մտցնելու, այսինքն բնազդով հայտնում է իրեն մեջ այդ տեսնելու կարողությունը, գույնի զգացողության առումով, գծի զգացողության առումով, եւ առաջինը ինքն եւ միայն ինքն է, որ իզորու է նկատելու, որ իրեն մեջ կա նման բան, որի անհրաժեշտությունը ինքը անդադ զգում է։ Նույն շարունակությունը մանկությունից է, որովհետև տարիքային առանձնահատկությունը իրենը ասում է, բոլորը ուզում են խաղալ, այսինքն մի բան, որը բոլորի համար որպես օրգանիզմի զարգացում, շարժողականության կատարում մարդիկ սկսում են վազել, խաղալ եւ այլը, բայց այդ խաղերի մեջ, այդ ընթացքում նաեւ դրա անհրաժեշտությունը լինում է, որ այդպես խաղը թողում է, որ այդքան հաճելի բան է եւ անցնում է մատիտ է վերցնում, թուղթ է վերցնում եւ սկսում է նրա վրա աշխատել։ Այդ կարողությունը, այդ հմտությունը արդեն խաղը է, եթե խաղից հրաժարվում է եւ անցնում է դրան, նշանակում է արդեն մոտը ձևավորվում է այդ կատեգորիան, այդ նկարելու ցանկության, այդ անհրաժեշտությունը։ Եթե մի փոքր հապաղեցիր եւ սկսեցիր մտածել, թե Սայաթ-Նովայի ժամանակ ինչպես էին նկարում, ինչ դիմանկարներ, բան, ուրեմն շատ բան տանուլ ես տալու։ Այսօր այնքան արագ ընթաց է ժամանակը, որ պետք է համահունչ լինես ժամանակի հետ։ Եվ արվեստը ծնելու անգամ այդ պահին ցանկացած ցուցասրահում, եթե մտնում ես, մարդիկ, եթե նկարները հատկապես կոլորիտային իմաստով իրար նման են, այսպես թափանցիկ անցնում են, հպանցիկ, այսպես կողքերով անցնում են եւ հանկարծ մի նկար այսպես քարացնում է եւ կանգնում է, ինքը սկսում է այդ զրույցը, ընկալելու այդ պահը, այսինքն այդ ժամանակի մեջ այս մարդուն դիտողի համար էսի շատ ընկալելի է, շատ այսպես շատախոսություն չկա նկարի մեջ, որովհետեւ նկարը պետք է հստակ մի անգամից նայես զգաս ինչի մասին է խոսքը։ Իսկ եթե դու փիլիսոփայություններ պետք է դնես եւ այլը, որպեսզի ինչ-որ մի թեթև միտք արտահայտես, դա ոչ մեկի համար ժամանակ չունի, որ կանգնի եւ զբաղվի այդ բանով։ Պետք է նկարչությունը, գրականությունը, երաժշտությունը
բոլոր ամեն ինչ արվեստի բոլոր ճյուղերը պետք է համահունչ քայլեն ժամանակի հետ ու այդ ծնված գործերը եթե այդ միտումը կա ժամանակի հասկացողության ուրեմն ճիշտ է այդ ստեղծագործելու պահը մի անհասկանալի ճշմարտություն է, որ ոչ ոք չի կարող բացատրել այդ ինչ բան է, երբ որ դու այսպես ցանկություն ես հայտնում ծնելու, ստեղծելու, ստեղծագործելու։ Դա ես չեմ կարող բացատրել ճիշտ այնպես, որովհետև ես չեմ կարող քեզ բացատրել, թե ծիրանը ինչ համ ունի։ Ամեն մարդ յուրովի է ընկալում, բայց ես բառերով եւ ոչ մի բանով չեմ կարող ասել ինչ համ ունի։ Այդ նույն համ ունի նաեւ աշխատելու այդ պահը, որովհետեւ դու վերանում ես աշխարհից եւ մխրճվում ես զուտ այն հասկացողության մեջ, որ այս բանը երբևիցե չի եղել եւ այսօր պետք է ծնվի։ Պատկերացնում ես էությամբ մխրճվում ես այդ պահի մեջ, վերանում ես աշխարհից, այսպես եթերային ես դառնում, դու վրձինը, կտավը եւ այն միտքը, որ ուզում ես տեսանելի դարձնել նաեւ ոչ միայն քեզ, նաեւ այլոց համար, դա այնքան զգայուն, այնքան չափերի մեջ, այնքան ճիշտ պետք է արտահայտվի, ճիշտ ծառայի այն մտքի հետ, որը քո մեջ ծնվել է ոչ թե հենց այդ օրը, այդ պահին, այլ մի քանի օր այդ մտածելակերպը էության մեջ է, ջնջում ես, նկարում ես, ավելնորդությունները հանում ես, քայլում ես, ուտելու ժամանակ դրա մասին ես մտածում, այս մասը գուցե ավելի է եւ այլը, երբ որ արդեն համառոտ, արդեն պատկերացում ունես, քո համար տեսանելի է, որքան էլ ասում են, որ էսքիզ բան, ես այդպիսի բան երբեք մատով էսքիզներ չեմ անում, որովհետեւ այն միտքն ու գաղափարը, այն զորեղությունը, որ պետք է միանգամից հաղորդեմ, հենց այդտեղ անում եմ, կորսվում է, ճանապարհին ահագին հոգևոր այդ բանը կորսվում է, ավելի լավ է մի անգամից այսպես հարձակվել կտավի վրա եւ միտքդ կոնկրետ արտահայտել, իսկ այդ պահը անբացատրելի երջանիկ պահ է, ստեղծողի համար, անողի համար, որովհետեւ դա այնքան հարազատություն կա քո մտածելակերպի եւ արտաբերման այդ պահի մեջ։ Աստված կոչվածը հիմքը բնությունն է, բնության մեջ ոչ մի պատահական բան չի լինում, եթե միտեղ կարկուտ է խփում, ծիրանենու են լավ ծաղկած ժամանակ և փչացնում է, ուրեմն միտեղ կրկնակի փտտում է, որտեղ մի քիչ ուշ է բացում է ծառը, կրկնակի է փտտվում, որպեսզի այդ հավասարակշռությունը բնության մեջ պաշտպանվի։ Բնության մեջ ոչ մի տեղ անհասկանալի բան չկա, եթե միտեղ խորը ձոր է, ուրեմն մի ուրիշ տեղ պետք է այդպիսի բարձունք լինի, որպեսզի հավասարակշռի իրեն այդ ողջ ճշմարտությունը, իրեն այդ կլորությունը, այսինքն ոչ մի բարձունք եւ ոչ մի ցածրություններ հենց այնպես չի արված, այդ բոլորը հավասարաչափ, դրա մեջ քամին է մտնում, եղանակային տարբերություններն են մնում, ամեն ինչի մեջ կա մի մեծ բնական ճշմարտություն եւ բնությունը պետք է ընդունել անբացատրելի գերագույն ճշմարտություն, աքսիոմիկ ճշմարտություն է բնության բոլոր երևույթները, ամենացուրտը, ամենաշոկը, լիքը անապատներ այս տարի սկսել են ծաղկել,
Անապատներ, խոնավություններ, անձրև որ երբեք չի եղել, եթե սա բերել է անապատը ծաղկունք է սարքում բնությունը, ուրեմն մի ուրիշտեղ չորային բան է գնում, որպեսզի այդ հավասարակշռությունը այս երկիր մոլորակի վրա պաշտպանվի, բնությունը շատ գեղեցիկ կերպով կարողանում է կարգավորել եւ վերահսկել։ Նույնը նաև ստեղծագործական առումով։ Գիտեք ինչ, այդ ես քիչ առաջ բնազդի մասին եմ խոսում, թվում է թե բնազդով ինչ որ բան ես անում, բայց անում ես մի բան, որը իրականում գոյություն ունի։ Մարդ կոչվածը ոչ մի պատահական ինչ որ հեքիաթային բաներ, ինչ էլ որ մտածի, դա իրականության մեջ գոյություն ունի, այլապես նա իր զորու չէր լինի մտածելու այդքան բան է։ Այդ մտածելակերպը գալիս է էլի բնությունից։ Այսպես ամեն ինչով բնությունը ինքը օգնում է։ Գիտեք, երբ որ կանգնում ես բնության մեջ եւ մի փոքրիկ էտյուդ նկար ես անում, այն քամու զովքը, զովությունը, որ անցնում է միջովդ, այդ խաղաղությունը ինքան բան է իրեն մեջ ներկրում, որ ասելու չի։ Ես չեմ կարողանում տանել այն մարդկանց, ովքեր տանը նստած նկարում են գառնու ձորը, կամ ես իմ ինչ-որ ծաղկած ծառ կամ ծաղիկ, ծաղկունք, այդպես չի լինում։ Բնության մեջ, երբ որ դա տեսնում ես, չեք պատկերացնում, ոնց է նա էությանդ մեջ մխրժվում ու անդադ հուշում է, որ մարդ ասո, նայիր, տես, ամեն ինչը այստեղ նկատելի է, պահի մեջ քամի է, այսպես զովկա քամին պտտեցնում է, ծաղիկը պտտվում է, լույսը իրեն վրա վերցնում, հետո ստվերի մեջ է ընկնում, այս բոլորը բնության մեջ շատ տեսանելի ու հուշող պահեր են նկարիչի համար։ Իսկ նստած տունը նկարել այդպիսի բան մի քիչ անհասկանալի է։ Երազանքի աշխարհում սարերը հաշտ են ապրում ու ծաղիկներն են նազում ստորոտներում մոտակա։ Բարությունն է երազում երազանքի աշխարհում ու իր լույսը պարգևում շուրջ բոլորը աներկբա։ Երազանքի աշխարհում բնությունն է շողշողում ու մեր հայացքը շոյում հրաշքներով անմեկին։ Երազանքի աշխարհում երազներն են թափառում ու մեզ տանում իրենց հետ այս աշխարհից էլ անդին։ Երազանքի աշխարհում ամեն ինչ գույն է հագնում ու թարմության շունչը զով տարածվում է ամենուր։ Երազանքի աշխարհում մեր սրտերն են սավառնում ու բոլորին բաժանում երազանքից մեր մաքուր։ Կտավը պետք է լինի այնպիսին, որ բոլոր գույները իրար հետ զրույց անեն։ Եվ այդ զրույցի մեջ ոչ մեկը ինչ որ պորտկում չպետք է ունենա եւ կտավից դուրս թռնի։ Ներկը գույն է դառնում այն ժամանակ, երբ որ նկարդ ստացված է։ Այլապես շատ նկարիչներ կան, ես հիմա անուններ այդպիսի բան ինձ թույլ չեմ տա ասելու, որոնք ներկ են քսում եւ այդ ներկը երբեք գույն չի դառնում։ Երբ որ նայում ես, տեսնում ես այն մարդ մի սիրուն կարմիր է քսած, մի սիրուն կանաչ է քսած, բայց ոչ մեկը իրար հետ զրույց չեն անում, իրարից անկախ այդպես գոյատևում են եւ նկարնել չի կարող, մեկը ուզում ես որ այսպես այդ համադրությունները մեկը մեկին, որովհետև պետք է լրացնի, եթե պետք է որ կարմիրը ավելի այսպես արտահայտիչ երևա, նրա կողքը այնպիսի բան պետք է դնես, որ այդ գույնի ցցունությունը մի անգամից նկատելի լինի։ Այսինքն այդ ներկը պետք է գույն դարձնես, որ կտավդ ոչ թե ներկերի խառնուրդի համադրություն լինի, այլ գունային լուծումներով ինչ որ բան, որը անմիջապես քո զգացականի հետ զրույց է անում։ Որտեղ որ ծնվում է մարդը, որտեղ որ սկսում է զարգանալ,
մարդ դառնալ եւ այլը ամեն ինչ հիշողություն է դառնում ներարկված քո էության մեջ, որովհետեւ իմ կարմիր կակաշները ես գնացե ալպիական այդ բաներում եմ բարձացե, տյանշանում եմ բարձացե, այն մարդ ոչ մեկ հետ չեմ կարողանում, միտեղ խոնավությունն է շատ, կարմիր այն հնչեղությունը չունի կակաչի, ոնց որ մեզ մոտ, եւ այդ ուր գնում եմ, ինչ տեղանքը լինում են, ես դնում ու համատում, ես մերը սա, այս տարբերությունը, այս բանը, ես չգիտեմ, ես պաշտամունքի աշխանի սիրում եմ մեր հողը, ես մեր կտորները, մեր տարածքները, երևի քիչ մարդիկ կան, ես այս մեկը գլուխ գովալու իրավունք ունեմ, ամբողջ Հայաստանը այսպես ոտքի տակ տվել եմ, գնացել, մնացել եմ, վրանով, բանով, մնում եմ, իմ մեքենայի մեջ լույս էլ ունեմ, ամեն ինչն է, դնում եմ, մնում եմ, վայելում եմ այդ տեղանքը, լավ ուսումնասիրում եմ եւ շատ տեղերում ցուցահանդեսների ժամանակ Հրանտես Յոն է նկարել Հրանտ Մատեոսյանից, մի հրաշք տեղ կա, թթու ջուր է գալիս, այդպես հանկային ջուր է, դա է նկարել սիրուն, մեկը հայտնվեց լոռոյում է ցուցահանդես բացի, մեկը ասում է, բայն քյոտուկը ինչու չես նկարել, այն դեմը դրա մեծ մի հատ ծառ ընկած վաղուց շատ մեծ է ու անվառելի երևում է այն փայտն է թեթև, որը լավ ջերմություն է չի տալիս, ոչ մեկը չի տալի, թե չէ կտրենք տանեն, ինչու չես արել, ասի նկարչի առաքելությունը կայանում է նրան, որ գեղեցիկը մատուցվի, այսինքն բնության մեջ ոչ մի ավելնորդություն չկա, բայց արվեստը, որովհետև բերում ես նեղության մեջ, մի քառակուսու մեջ ես դնում, դա պետք է այնպես ընտրվի, որ զգաս, որ այստեղ նայում ես ու այդ հաճույքը ստանաս այդ բայ, այսինքն թե չէ լիքը այդպիսի բայեր կան, մի խոսքով այդ հայրենիքում գտնված ցանկացած անկյուն ինձ համար Հայաստանի կենտրոնն է, ցանկացած անկյունը ինքը կենտրոն է, դեռ դպրոցից սովորած բան եմ, որտեղ կանգնում ես դա աշխարհի կենտրոնն է, այդ առումով իմ հայրենիքը բոլոր առումներով ես առանձնահատուկ ուր գնացել եմ ժամանակից շուտ թողի հետ եմ եկել, որովհետև այդ կարոտը իսկապես իրենը հիշեցնում է։ Չարը զարմանալի բան է, էլի բնության կողմից տրված բան է, այնքան չարություններ կան, որոնք իրենց մեջ այնքան հզոր բարություն են ներկայացնում, որ ասելու չի։ Կարճ ասեմ, իմ ցուցահանդեսի ժամանակ մեկը կար, ինչքան նկար տանում էի, այդ տղեն հանում էր իմ նկարը, այն մինչև նկարները կնայեն, որպեսզի ցուցադրեն, հանում տանում արգելված նկարների մեջ էր դնում, եւ դա չեք պատկերացնում, ինչքան լավ բան արե ինձ։ Այդ չարությամբ, որ չցուցադրեն, բան չանեն, ամեն անգամ ավելի էի պնդանում, ասում էի ուրեմն թույլ է մի բան, որ հանել են, ու ավելի էի ուժեղանում, այդ մարդը իրեն չարությամբ ինձ այնքան բարություն արեց, որ ասելու չի, ես շնորհակալ եմ, բայց կա մարդու տեսակ, որը անում է չարություն եւ հրճվում է, այդ իրեն չարությամբ։ Իսկ բնությունը դա ինչ ուզում անի, ով լինի, ուզում է պետական, քաղաքական երկրի ղեկավար լինես, խոսքը մեր պետության մասին չի, այլոց ովքեր որ հիմա ասենց ռետորի նման արտահայտում են բան, հնարավոր չի, դու մարդկության դեմ ես խոսում, քո քթից կգա, ոչ թե քո փառավոր ապրելուց, այլ կարող է մի հիվանդություն մտնի մեջդ եւ չդուզգաս, որովհետեւ բնությունը չի կարող իրեն մեջ կրել տեսակ, որը հակազդում է իրեն մտածելակերպին։ Սա ես նորից այդ բնության հարցը, այն որ սկզբից դրվեց, ես դա միշտ ընդունում եմ, որ բնությունը ի զորու է այդ չարությունների վերջը տալ։
անդադ սպասում եմ, այսօր չլինի, վաղը լինի, բայց դա լինելու է անպայման եւ այդ առումով դուք պատկերացեք ինչ հրաշք բան կա ես երաշտյան մասին ասեմ այսպես մեկը ասու կողմից պարգև է որպես ընկալելու զգալու այդ կարողությունը երաշտությունը լսելու կարողությունը դա պարգև է մտնում է սիմֆոնիկ մի համերգ է լսում եւ ապրում է այդ երաշտությամբ այն մեկը որ չի հասկանում հենց այնպես ձայներ է լսում Ատեսեք դա պատիժ չի արդեն սա այդ բերկրանքը ապրում է առանց որևէ մեկին նեղություն տալու նույնը նկարիչը անում ես եւ նկարը հրաշալի է ստացվում դրանից մեծ երջանկություն չկա աշխարհի ոչ մի փողի հետ դա չես կարող փոխարինել դա այդ չի եւ նույնն էլ բարիության եւ չարության այդ հասկացողությունն է բարի մարդը երջանիկ է լինում Երջանիկ է լինում, որքան, որովհետև անկադ լավ բան է ուզում տեսնել ամենավատ չար բանի մեջ էլի լավ բան տեսնում է եւ դա իրեն համար երջանկություն է բերում Ես ամեն ասուր հենց տեսնում եմ մի քիչ արևաբանը, վերցնում եմ իմ ուտելիքը, թեթև, իմ էտյուդնիկը, նկարչական ու բնության մեջ եմ գնում։ Եվ այդ ապրելաձևը շատ հրաշալի է։ Եթե բնության այդ շփումը մեծ է, դու սիրում ես, գնահատում ես, ափսոսում ես, ինչքան ուր գնացել եմ սկզբից այդ զիբիլը թողած աղբն եմ հավաքել, որից հետո նստել ենք մաքուր եւ չեք պատկերացնում այդ հոգնածության մեջ այնքան հաճելի բան կա, որ ասել չի, անգամ զուտ պրիմիտիվ առումով այդ հոգնածությունը, որ այդ հաճույքը, թթվածինը, թարմ նեշնչե բան այդ հոգնածությունը գիշերը մինենց հանգիստ խաղաղություն է բերում, որ ասելու չի Երբ որ այդպես ես ապրում, չես մտածում ուրիշ բանի մասին, այդ շփումը բնության հետ, սա երկարակեցության եւ ճիշտ ապրելու ամենաճիշտ ձևն է։ Ինձ բավարարում է իմ ապրելաձևը, իմ մարդ կոչվելու իմ զգացականը լիարժեք բավարարում է մի անցած ճանապարհին։ Ես ինքս շատ դժվարություններ եմ կրել դեռ փոքր տարիքից, բայց երբեք ու երբեք իմ արվեստի մեջ մի այսպես նշույլ անգամ չեմ ուզում այդտեղ նկատվի, որովհետև ես սա նկարում եմ ոչ միայն ինձ համար, այլ նկարում եմ մարդու համար, որը պետք է նայի եւ այնտեղից քաղի այն ինչ որ իրեն հաճելի է, տեսնի այն ինչ որ իրեն համար զգացականին համահունչ է։ Այդ առումով ինչ էլ լիներ, ես նորից ու նորից կանեի այն, ինչի մասին ավելի շատ գիտեմ, քան մնացյալ ապրելաձևերի։